թույլ տվեք սիրելի ներկաներ, խոսքը փոխանցել Հայաստանի Հանրապետության վարչապետ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանին։ Հարգելի գործընկերներ, հարգելի հյուրեր, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել այսօրվա ներկայացմանը, նախընտրական ծրագրի եւ միջոցառմանը դրամահավաքին մասնակցելու հրավեր ընդունելու համար։ Այսօրվա իմ ելույթը մի փոքր պիտի տարբերվի, որովհետեւ ես ուզում եմ խոսել վերջին 3 տարում մեր արածների եւ առաջիկա մեր անելիքների մասին, այսինքն ինչ գործունեություն ենք ծավալել, որտեղ ենք հաջողություններ արձանագրել, իրականում շատ դժվար է դա անել։ Ինչու, որովհետեւ պատերազմը փոխել է ամեն ինչի կոնտեքստը։ Այսինքն հիմա նույնիսկ այս ռազմաքաղաքական իրադրության մեջ, որում գտնվում է մեր երկիրը, նույնիսկ անիմաստ է թվում կամ շատ դժվար է կենտրոնանալ սոցիալ-տնտեսական ոլորտում արվածների վրա, բայց այնուամենայնիվ մանավանդ որ շատ կարևոր ասելիք կա ի վերջո Ղարաբաղյան հարցի բանակցային գործընթացի մասին, պատերազմի մասին, ես այսօր Աբովյանում մեր համակիրների հետ հանդիպման ընթացքում ավելի շուրջ ժամուկես խոսեցի 94 թվականից 2018 թվականը կամ 2020 թվականը ընկած ժամանակահատվածի վերաբերյալ, ընդ որում փորձեցի մաքսիմալ սեղմ խոսեմ, բայց նաև փորձեցի այնպես անել, որ ամբողջականություն որոշակի ապահովեն, ես հասկացա, որ դեռ շատ երկար եւ շատ մանրամասների մասին կարելի է խոսել։ Բայց այսօր ես հնարավորինս քիչ կանդրադառնամ պատերազմին եւ կփորձեմ անդրադառնալ Հայաստանի սոցիալ-տնտեսական կյանքի կազմակերպման ոլորտում մեր իրականացրած քայլերի մասին, նաեւ հետահայաց մի շարք վերլուծություններով։ Ընդհանրապես ամենակարևոր եւ ամենախնդրահարույց հարցը կառավարության կողմից կայացվող որոշումների արագությունը եւ որակն է։ Արագությունը առանձնացնում եմ ինչու, որովհետեւ արագությունը ճիշտ է որակի մեջ ունի առանձնահատուկ դեր, բայց մյուս կողմից նաեւ որակի առանձին կոմպոնենտ է, որովհետեւ կարելի է արագ որոշումներ կայացնել, որոնք չլինեն որակյալ եւ կայացնել որակյալ որոշումներ, որոնք արդեն լինեն ժամանակավրեպ եւ չունենան ազդեցություն։ Բայց ուզում եմ նաեւ արձանագրել, որ այս հարցի պատասխանը եւ այստեղ ճիշտ հավասարակշռությունը շատ դժվար է գտնել եւ դա ամենևին միայն Հայաստանի կամ մեր կառավարության մարտահրավերը չէ։ 2018 թվականին իմ կարծիքով մենք կայացրինք մեր ամենակարևոր եւ ամենաարագ որոշումներից մեկը, մենք որոշում կայացրինք ըստ էության բարեփոխել եկամտային հարկի եւ շահութահարկի համակարգը եւ հարկ եկամտային հարկի դրույքաչափը համահարթեցրինք, դարձրինք միասնական 23% եւ համաձայն կայացված որոշման մինչեւ 2023 թվականը մենք կունենանք 20% եկամտային հարկ, որը համահարթ է բոլոր չափի աշխատավարձերի համար։ Այսօր արդեն միևնույն ժամանակ շահութահարկը գիտեք, որ մենք իջեցրինք, դարձրեցինք 18% եւ դա չափազանց կարևոր որոշում էր եւ այսօր այդ որոշումը իր էֆեկտիվությունը արդեն ցույց է տվել։ Ինչով։ Մենք 2018 թվականի համեմատ ապրիլին մոտավորապես ճիշտ է աշխատատեղերը, գրանցված աշխատատեղերը, ճիշտ է ամիսը ամսվա հետ համեմատելը 2018 թվականի համեմատ մենք ունենք 85000-ով ավել գրանցված աշխատատեղ։ Այսինքն մենք ընդհանրապես այդ որոշումից հետո 2018-19-20 թվականներին գրանցված աշխատատեղերի Հայաստանի պատմական բացարձակ ռեկորդներ ենք սահմանել, ընդ որում պատերազմից առաջ հետաքրքիր էր 2020 թվականի սեպտեմբերին դա բացարձակ ռեկորդ էր, բոլոր ժամանակների բացարձակ ռեկորդ, եւ պատերազմից հետո մի փոքր հասկանալիորեն տեմպը անկեց, բայց հիմա նորից սկսում է վերականգնել։
Ահա այդ որոշման արդյունքում ինչ տեղի ունեցավ, այն հաշվարկը, որ մենք արել ենք, ճշգրիտ իրականացավ։ Մենք հաշվարկել ենք, որ այս որոշումների արդյունքում մենք կհանենք գործատուների աշխատատեղերը թաքցնելու խթանը առաջին, երկրորդ, մենք կվերացնենք աշխատավարձերի չափերը թաքցնելու խթանը, այսինքն կիսատ աշխատավարձեր գրանցելու, մյուսները ծրարով տալու խթանը, եւ ըստ էության մեր հաշվարկը այն էր, երբ որ մեզ ասում են ոնց, բա հարկերը իջեցնում եք, բա բյուջեն ինչպես է լցվելու, մենք այն ժամանակ ասում ենք, որ մենք հաշվարկում ենք, որ ավելի ցածր դրույքաչափով ավելի մեծ անվանական արժեքով հարկեր կհավաքենք։ Այսինքն եթե մենք եռաչափ 35% միջև եկամտային հարկի դրույքաչափով հավաքում ենք օրինակ ամիսը 1 միլիարդ, մենք մեր հաշվարկն այն ենք, որ 21%-ով մենք կհավաքենք 1.5 միլիարդ։ Եվ այն ժամանակ շատերը մեզ թեք էին նայում, ասում են սրանք ընդհանրապես տնտեսությունից ոչ մի բան չեն հասկանում, եւ պիտի անկեղծ ասեմ, այն չէր, որ դա մեր նորամուծություններ, աշխարհում կային երկրներ, որ այդ ճանապարհով գնացել էին։ Հիմա մենք այսօր արդեն ունենք դրա արդյունքը։ Առաջինը, որքան էլ տարօրինակ թվա, մենք այսօր եկամտային հարկի ցածր տոկոսով ավելի մեծ բազա ունենք, այսինքն ավելի մեծ հարկեր ենք հավաքում ցածր տոկոսադրույքով միայն եկամտային հարկի մասով, քան հավաքում ենք 2018 թվականին կամ նախկինում ավելի բարձր դրույքաչափերով։ Երկրորդը, միջին աշխատավարձը մեկ աշխատողի հաշվով աճել է։ Սա էլ այն էֆեկտն է, երբ որ մենք մարդկանց զրկեցինք մոտիվացիայից, աշխատողի մի մասը գրանցված տալու, մյուս մասը ծրարով ներողություն շահութահարկով շահույթ հանելով եւ այլն, այդ խթանից էլ բանարինք, ազատեցինք ավելի ճիշտ, ոչ թե զրկեցինք, ազատագրեցինք։ Հաջորդը համախառն երկրում աշխատավարձային ֆոնդը էական աճ է արձանագրել։ Այսինքն հիմա մենք աշխատավարձ երկրում էականորեն շատ ավելի մեծ աշխատավարձ են ստանում, քան թե ստանում են 2018 թվականին։ Եվ սա բացառապես այս օրենսդրական փոփոխությունների ոչ թե բացառապես նոր աշխատատեղեր էլ իհարկե ստեղծված կլինեն, բայց այս որոշումը շատ կոնկրետ ազդեցություն ունեցավ։ Հիմա ես ուզում եմ այս ամենը պատմում եմ հետևյալ հարցադրումը անել։ Արդյոք այդ արագ որոշումը այն ամենաճիշտ որոշումն էր, որ մենք կայացրեցինք։ Չնայած ես այսօր արդեն ասում եմ, որ մենք դրա այդ որոշման կոնկրետ արդյունքները արձանագրել ենք, բայց ես պիտի ասեմ, որ համոզված չեմ, որ այդ արագությամբ այդ որոշումը կայացնելը ամենալավ տարբերակն էր, որովհետև դեռ այն ժամանակ հնչում էին կարծիքներ, որ պետք չի, որ մենք այդ համահարթ եկամտային հարկը իջեցնելով այդ եկամտային հարկը ուղղակի թողենք այդ վիճակում։ Կար այլ ընտրանքային առաջարկում էր, որ մենք ընդունենք օրենք, որ եկամտահարկի իջեցվող հատվածը ուղղվի առողջապահության ապահովագրությանը։ Եվ այն ժամանակ երկար բանավեճեր եղան, այն ժամանակ էլ շատ կարևոր էր մեզ համար արագ որոշումներ կայացնել, արագ փոփոխություններ բերելու համար։ Ընդ որում այդ փոփոխությունների արդյունքում եւ 1-2 այլ փոփոխությունների արդյունքում 2019 թվականին մեր ամենավառ արտահայտված հաջողությունը մենք 1.200.000 մարդու կամ աշխատավարձ կամ թոշակ կամ նպաստ բարձրացրեցինք, բայց հիմա էլ ես հիմա հետահայաց որ մտածում եմ, ասում եմ գուցե թե ճիշտ կլիներ չշտապենք եւ իրոք 23%-ից որ իջեցնում ենք համահար դարձնում ենք 20%, գուցե 3%-ը ուղղենք, ասենք, պարտադիր ձևով առողջապահության ապահովագրությանն ենք ուղղում։ Ես այս երկար նախաբանը ասացի համար, որ նրա համար արձանագրելու համար, որ միշտ մենք կանգնած ենք դիլեմաների առաջ։ Երբեմն մենք կանգնած ենք արագ գործելու անհրաժեշտության առաջ, այսինքն միշտ ենք կանգնած արագ գործելու անհրաժեշտության առաջ, չարը խափանվեց։ Բայց շատ հաճախ չկա իդեալական որոշում, որովհետև ցանկացած որոշում, որի վրա մենք աշխատում ենք, այն դեռ կարելի է լավարկել, շարունակաբար լավարկել եւ ելի լավարկել։ Եվ հետեւաբար այս ընտրությունը մեզ միշտ ուղեկցելու է։ Եվ այս առումով ես ուզում եմ արձանագրել, որ հատկապես հարկային ոլորտում մենք իսկապես վերջին 3 տարվա ընթացքում հեղափոխական նշանակության փոփոխություններ ենք արել։ Էլի բազմիցս հնչել է, բայց ես ուզում եմ նշել եւ սա իմ
առանձնակի հպարտության առարկան է, որ 2018 թվականի դրությամբ Հայաստանի Հանրապետության կառավարությունը բիզնեսին ունեցել է շուրջ 270 միլիարդի պարտք։ Այդ պարտքերը տարբեր հոդվածներով են ձևավորվել։ Ավելացված արժեքի հարկ, որը պիտի վերադարձվեր, բայց ժամանակին չէր վերադարձվել, անցումային գերավճար, բայց մենք 3 տարվա ընթացքում այդ պարտքը ըստ էության հասրել ենք զրոյական վիճակի։ Ոչ միայն 270 միլիարդի չափ գումար վերադարձնելով բիզնեսին, այդ գումարի մի մասը ընդ որում հուսահատ պարտքեր տնտեսությունը հույս չուներ դա հետ ստանալ։ Մենք 2019 թվականին գերակատարելով պետական բյուջեի եկամտային մասը շուրջ 60 միլիարդ հատկացրինք, որպեսզի բիզնեսի նախկինում ունեցած հուսահատ պարտքը վերադարձնելու համար, ընդ որում հարկային օրենսգրքով 2018 թվականի հունվարին ուժի մեջ մտած արձանագրված էր այնպիսի մի ձևակերպում, որ այդ պարտքը վերադարձնելուց պետությունը ըստ էության ընդմիշտ հրաժարվել էր, բայց մենք գնացինք այդ քայլին։ Եվ ընդ որում ավելացված արժեքի հարկի վերադարձի առումով մենք կատարեցինք այնպիսի օրենսդրական փոփոխություններ, որ այս տարի, ընդհանուր այս տարի մայիսին արդեն արձանագրվել է մի վիճակ, երբ որ մայիսի 20-ին գործարարը բիզնեսը հարկային պետական եկամուտների կոմիտեը դիմել իր ավելացված արժեքի հարկի յետ ստացման համար եւ արդեն մայիսի 25-ին այդ գումարը յետաստացել։ Եթե որևէ մեկը կասի, որ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ երբևէ այսպիսի բան եղել է, ուղղակի չհավատակ, չի եղել եւ չէր կարող այդպես լինել։ Եվ իհարկե էլի եմ ասում, գիտեք, կամ բառակապակցություններ, որ է շատ մեծ հաճույքով եւ շատ վստահությամբ կօգտագործեի, եթե չլիներ պատերազմը, եթե չլիներ մեր կորուստները, եթե մենք մտքով ամեն րոպե չլինեինք սահմանին, անվտանգային հարցերը ամեն վարքյան մեր մտքից դուրս թողնած չլիներ, բայց ես կարծում եմ, որ կարևոր է նաեւ որոշ արձանագրումներ անել։ Եվ այս առումով պիտի արձանագրեմ, որ մենք 2018 թվականին խոստացել էինք, ինչ որ ասում եմ, պատերազմի կոմպոնենտը խնդրում եմ հաշվի առեք, որ դա հանած եմ ասում, որովհետև եթե պատերազմի կոմպոնենտը դնում ենք, այս շատ բաների մասին խոսելու մոտիվացիա էլ չի լինի։ Մենք խոստացել ենք, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է դարձնենք դրախտ բիզնեսի համար։ Ես կարող եմ ասել, որ մենք այո, այս ամեն ինչ որ թվարկում էի, ինչն է դրա քաղաքական արդյունքը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը դրախտ է բիզնեսի համար այս համակարգի իմաստով։ Որովհետև Հայաստանի Հանրապետությունում մենաշնորհներ չկան, Հայաստանի Հանրապետությունում պետական եկամուտների կոմիտեի ուժային հարկադրանք չկա, երկար տարիներ մենք այսօր զարգացրել ենք այն տրամաբանությունը, որ պետական եկամուտների կոմիտեն պետք է լինի գործընկեր բիզնեսի համար եւ ոչ թե պատժիչ իրավապահ համակարգ, եւ այսօր դա իրողություն է։ Այսօր դա իրողություն է, հարգելի տիկնակ եւ պարոնակ, ես շատ լուրջ ձեռքբերում եմ։ Հարկային ոլորտում մեր իրականացրած հաջորդ բարեփոխումը, որը էլի ես պիտի ասեմ իմ առանձնահատուկ, մեր առանձնահատուկ հպարտության առարկան է, դա այն է, որ մենք ի վերջո քաղաքական կամք ցուցաբերեցինք եւ Հայաստանի Հանրապետությունում ընդունեցինք գույքահարկի մասին նոր համակարգ։ Սա պետականաստեղծ հարկային բարեփոխում է եւ խոսքը նրա մասին չէ, որ Երևան քաղաքի կենտրոնում գույքերը, Երևան քաղաքի կենտրոնում գտնվող գույքերը երկար տարիներ, ասենք, մի քանի միլիոն դոլար արժողությամբ գույքերը սիմվոլիկ կոպեկներով գույքահարկ են վճարել։ Այս չվճարված պայմանական գույքահարկերն են, որ չեն դարձել զինված ուժեր, չեն դարձել ճանապարհներ, ենթակառուցվածքներ եւ այլն։ Բայց մենք շատ կարևոր փիլիսոփայական փոփոխություն ենք արել։ Հայաստանի Հանրապետությունում եղել են հազարավոր գույքեր, որ ազատված են եղել գույքահարկից։ Մենք ասել ենք Հայաստանի Հանրապետությունում ոչ մի գույքահարկից ազատված չի լինելու։ Եվ մեր ընդունած նոր համակարգով գույքեր կան Հայաստանի Հանրապետությունում, որոնց տարեկան գույքահարկը կարող է, անշարժ գույքի մասին է խոսքը, կարող է տարեկան լինել 200 դրամ։ Տարեկան, պատկերացնում եք, տարեկան 200, 300 կամ 400 կամ 500 դրամ։ Բայց մենք շատ կարևոր ենք համարել,
որ քաղաքացիական այս ինստիտուտը կայանա, որովհետև պետությունը այն ժամանակ, երբ կա քաղաքացի, որը վճարում է հարկ, եւ կա պետություն, որը կարողանում է հավաքել այդ հարկերը, եւ կա կառավարություն, որը այդ հավաքված հարկերը եւ տեղական ինքնակառավարման մարմիններ ծախսում է հանուն համընդհանուր բարեկեցության եւ բարօրության։ Եվ գույքարկի համակարգում իրականացված բարեփոխումը մեզ հնարավորություն է տալու հեղափոխական փոփոխություններ անել կրթության ոլորտում, որը ամենակարևորն է, ամենակարևորը։ Չկա որևէ ավելի կարևոր բան, քան կրթության ոլորտում իրականացվելիք բարեփոխումները։ 2018 թվականին տեսեք մենք այսօր շատ ենք քննարկելու, վերլուծելու մեր ձախողումների, ընդհանրապարտությունների պատճառները եւ անընդհատ մենք առաջին շերտում ենք փնտրում, երկրորդ շերտում ենք փնտրում, երրորդ շերտում, բայց մենք պետք է արմատների մեջ փնտրենք։ Մեր մեծագույն պարտությունը երրորդ հանրապետության պատմության, որը անխուսափելիորեն պիտի արտահայտվեր բոլոր ոլորտներում այն է, որ 2018 թվականի դրությամբ Հայաստանի միջև 10 տարեկան երեխաների 30%-ը անգրագետ է եղել։ Հասկանում եք, կարդալ չգիտի մեր 10 տարեկան երեխաների 30%-ը։ Սա մեծագույն պարտությունն է մեր։ Եվ երբ որ գույքարկի փոփոխությունների ժամանակ մեզ քննադատում են, այո մենք ճիշտ արեցինք, սա առանձնահատուկ հպարտության առարկա է, մենք գնացինք այդ ուղղությամբ եւ մենք հիմա ասում ենք դրա արդյունքում մենք ապահովելու ենք, որ Հայաստանի Հանրապետության բոլոր երեխաները առանց բացառության մինչեւ 2025 թվականը իրենց կրթությունը սկսելու են մսուրից։ Եվ ընդ որում սա ինչ կապ ունի գույքարկի հետ։ Մեր օրենսդրությամբ եւ նույնիսկ եթե օրենսդրություններ չլիներ, այդ մանկապարտեզները, որ մենք մանկապարտեզ կառուցելը կամ դպրոց կառուցելը այդ խնդրի մի կողմն է։ Երկրորդը նրա հետագա գործունեությունը բնականon ապահովելն են։ Մանկապարտեզները պետք է ֆինանսավորեն համայնքները։ Համայնքների բյուջեները ձևավորվում են հիմնականում գույքահարկից։ Եվ այդ գույքահարկով մենք ինչ ենք անում։ Առաջիկա տարիներին մենք առնվազն այս պայդրությամբ մեզ 300 մանկապարտեզ է անհրաժեշտ, բայց եթե պետք է լինի 400-ը, մենք կառուցենք 400-ը։ Մենք այդ 400 մանկապարտեզը կառուցելու ենք։ Մենք նախկինում էլ ենք պատրաստ դա անել եւ անում ենք, բայց միայն այն համայնքների համար, ովքեր ասում են, որ մենք պատրաստ ենք հետագա ֆինանսավորումը շարունակել այդ նախակրթարանների։ Բայց կան բազմաթիվ համայնքներ, որոնք ասում են, որ մեր բյուջեն օբյեկտիվորեն հնարավոր չի, որ մենք այդ բյուջեով պահենք այդ մանկապարտեզները։ Հիմա մենք իրենց տվեցինք գործիքը, տվեցինք գույքարկի գործիքը, ասենք ավելացրեք ձեր բյուջեները եւ այդ բյուջեն առաջին հերթին կծախսեք նախակրթարանների վրա։ Եվ սա գույքարկի մասին փոփոխությունը շատ կարևոր է նաեւ, որ սոցիալական արդարության կոմպոնենտ էլ է մտնում, որովհետեւ երբ որ մենք եկամտային հարկը համահարթեցնում էին, ասում են մի րոպե, դուք բարձր աշխատավարձ ստացողներից էլ եք 20% վերցնելու, ցածր աշխատավարձ ստացողներից էլ։ Բա ուր մնաց սոցիալական արդարության սկզբունքը։ Մենք ասենք, որ սոցիալական արդարության սկզբունքը մենք պետք է լուծենք գույքարկով, որովհետև եկամտային հարկը աշխատավարձից ստացվող, վերցվող հարկ է։ Մենք ասենք, ոչ մեկ աշխատավարձով միլիոնատեր չի դառնում։ Միլիոնատեր դառնում են շահույթով եւ միլիոնատեր լինելը արտահայտվում է գույքով։ Եվ հետևաբար ով որ ունի միլիոնների գույք, նա համապատասխանաբար ավելի շատ գույքահարկ կվճարի։ Իսկ նա որ անում է շատ աշխատանք, մենք չպետք է պատժենք մարդուն շատ աշխատելու համար։ Այո, այսօր երկրում մարդ կա, որ ստանում է 2 միլիոն, 3 միլիոն դրամ աշխատավարձ, մարդը 10 տարի սովորել է դպրոցներում եւ ոչ թե հետո շարունակել է բուհում, հետո կրթությունը շարունակել է, հետո ինքը իրեն հասցրել է այդ մակարդակի։ Մենք իրեն պատժում ենք ըստ էության, ասում ենք, որ դու այդքան կրթության վրա ժամանակ ես ծախսել։ Մենք հիմա քո աշխատավարձի 35%-ը կվերցնենք։ Հետո էլ մենք ասում ենք կրթությունը խթանենք։ Ո՞նց։ Ոչ ընդհակառակ, ասում ենք մենք քեզ շնորհակալ ենք, որ դու այդքան քեզ վրա աշխատել ես եւ դարձրել ես այնպիսի մասնագետ, որ քեզ բիզնեսը ձեռից ձեռախալու։ Մենք քեզնից կվերցնենք 20% գույքահար։ Եկամտահար։ Եթե դու այդ արդյունքում ճոխ գույք ես ձեռք բերել, ուրեմն մնացածը կվճարես գույքահարկով։ Այդ գույքահարկը կդառնա մանկապարտեզ։ Եվ մեր բոլոր երեխաները կունենան այդ մանկապարտեզներին հասանելիություն։ Հաջորդ կարևորագույն խնդիրը, որը մենք լուծում ենք եւ լուծել ենք, հետեւյալն է։
Շատ կարևոր է ոչ միայն ունենալ մանկապարտեզի ֆինանսավորում, այլ ունենալ ստանդարտ, թե ինչ պետք է ուսուցանեն երեխային այդ մանկապարտեզի ներսում։ Իրենց պետք է ուսուցանեն, որ բալիկ ջան ընտրությունից ընտրություն մամայիդ անձնագիրը ու պապայիդ պետք է բերես, թե ուրիշ արժեքներ եւ ուրիշ հմտություններ պետք է ուսուցանեն։ Դրա համար ընդունվել է նախակրթության չափորոշիչը։ Եվ մենք այս շղթան փակել ենք, եւ մենք այսօր գալիս ենք եւ հստակ ասում ենք. Հայաստանի Հանրապետությունում ես հանրակրթության ոլորտով կշարունակեմ մանկապարտեզի կառուցման գործընթացում նախակրթարանների չպետք է լինի փող չկա արտահայտություն։ Եթե պետք լինի, մենք ինչքան պետք է արտաքին պարտք կվերցնենք, չնայած մենք իհարկե առաջին հերթին մեր եկամտային մասը բյուջեի կավելացնենք, բայց եթե անհրաժեշտությունը լինի, մենք այո, պետական պարտքը կավելացնենք եւ Հայաստանում համատարած մանկապարտեզաշինություն եւ դպրոցաշինություն համապատասխան բովանդակությամբ։ Շարունակությունը սրա, որպեսզի մենք նպատակին հասնենք, մենք ինչպես մանկապարտեզը եւ նախակրթարանը չպետք է ընկալենք որպես մի տեղ, որտեղ ծնողը տանում է երեխային X ժամից Y ժամին պահում է, այնպես էլ մանկապարտեզում աշխատող մարդու աշխատանքը չընկալենք որպես մեր դուստրերի, մեր կանանց, մեր հարսների համար մի տեղ, որտեղ ինքը գնում է X ժամից մինչև Y ժամը աշխատում է։ Կներեք դուստրերի կանանց մասին եմ ասում, որովհետև դաստիարակ ուսուցիչներ մանկապարտեզում հիմնականում կանայք են։ Մենք ասում ենք, որ ոչ դա ամենակարևոր կներեք այս բառից համար պոստն է Հայաստանի Հանրապետության ապագայի։ Դա ամենակարևոր հենակետն է, եւ մենք պետք է երկու պայման ապահովենք։ Մենք համոզվենք, որովհետև այդ դաստիարակ ուսուցչի եւ երեխայի շփումը այդ միջավայրում ձևակերպում է մեր ապագա քաղաքացու աշխարհայացքը, մտածողությունը, հայրենասիրությունը, ինքնությունը, պարտականության եւ քաղաքացիության զգացումը։ Եվ ընդհակառակը այսօր շատ է խոսվում պետության ղեկավարը կամ պատգամավորը կամ նախարարը ինչ չափանիշների պետք է համապատասխանի։ Մենք նույնպիսի երբեմն ավելի խիստ չափանիշներով պիտի վերաբերվենք դաստիարակ ուսուցիչների աշխատանքին։ Եվ այն համակարգը դուք գիտեք, որ դա մեր հաջորդ մեծագույն հաջողությունն է, որը մենք դեգերումներով, շատ ծանր աշխատանքով եկավ եւ հասանք այս լուծմանը։ Երբ որ մենք ուսուցիչների վերաատեստավորման ինստիտուտ ենք մտցնում եւ ատեստավորման արդյունքներով ուսուցիչները այս տարվա նոյեմբերից 30-ից 50% ավելի բարձր աշխատավարձ կստանան։ Եվ այս process-ը անդադ կշարունակվի։ Նույնը մենք ներդնելու ենք նախակրթարաններում։ Եվ մենք համոզվելու ենք, որ որևէ պատահական մարդ չի մտնում դասասենյակ եւ մեր երեխաների հետ էքսպերիմենտներ չի անում։ Մենք պետք է այստեղ սահմանենք պետական ստանդարտներ։ Եվ ըստ էության, այո, ֆիզիկական ենթակառուցվածքները, բովանդական ենթակառուցվածքները մեր կրթական համակարգի եւ կրթական ոլորտի ամենակարևոր ուղղությունն է, որը մենք պետք է անենք։ Ընդհանրապես դա ձևակերպված է ոչ այնքան գուցե ճիշտ, բայց մարդկային կապիտալի զարգացումը մեր ամենակարևոր մարտահրավերն է եւ մեր ամենակարևոր ծրագիրն է, որը մենք պետք է իրականացնենք։ Ես ուզում եմ հպարտությամբ նշել այն փոփոխությունը, որ մենք այս տարվանից արդեն ձեռնարկեցինք գիտության ոլորտում, որովհետև դա նույնպես երկար տարիներ քննարկվող թեմա էր եւ այդտեղ լուծումներ չէր գտնվում։ Խոսքը գիտության ֆինանսավորման մասին է, բայց գիտության ֆինանսավորում ասելով պետք չի հասկանալ X գումար, որ մենք ուղղակի տալիս ենք գիտությանը։ Խոսքը այդ գումարը տալ, հատկացնել այնպես, որ ինքը դառնա ինստիտուցիոնալ երաշխիք, որ այդ գումար, այդ կապիտալը, ծախսը նպաստում է գիտության զարգացմանը։ Եվ մենք այս տարվանից արդեն կայացրել ենք որոշում եւ ինչի արդյունքում գիտության, գիտաշխատողների ֆինանսավորման աշխատավարձային ֆոնդը մինչև 2025 թվականը արդեն 4.4 միլիարդ դրամից կդառնա շուրջ 14 միլիարդ։
2022 թվականին հենց այս տարվա բյուջետ արդեն ըստ էության կկրկնապատկվի, չի կրկնապատկվի, մինչև մի քիչ պակաս 4.4-ից կդառնա 7.7 միլիարդ։ Եվ գիտաշխատողների աշխատավարձերը էականորեն կավելանան։ Մինչև 2025 թվականը գիտաշխատողների աշխատավարձերը 4 անգամ կավելանա։ Գիտական հիմնարկների ղեկավարների աշխատավարձերը 4 անգամ կավելանա։ Ես ուզում եմ ասել, որ սա ոչ թե խոստում է, այլ սա արդեն կայացված որոշում է, որը եւ միջնաժամկետ ծախսերի ծրագրով եւ բյուջետային ծախսերով արդեն իսկ ապահովագրված է։ Այսինքն այս որոշումները արդեն կայացված են, ինչպես գույքահարկի դեպքում մեր գույքահարկի համակարգը միանգամից չի մտնելու ուժի մեջ, այլ մինչև 2026 թվականն է մտնելու ուժի մեջ, փուլ, որպեսզի ազդեցություն չունենա, ընդ որում մենք այդտեղ որոշում կայացնելիս մի փոքր այսպես քաղաքական խորամանկություն էլ արեցինք, որը լավ եղավ արդյունքում։ Մենք այն ժամանակ, որ ընդունում ենք, չգիտեինք, որ այսքան դեռ ծանր փորձությունների միջով ենք անցնելու, որտեղ 2021 թվականում մեծ հաշվով գույքահարկը նվազել է։ 2021 թվականին նվազում է, 2022 թվականից արդեն կսկսի փուլային ճանապարհով աճել։ Եվ երբ մարդկային ռեսուրսի, կրթության, գիտության ոլորտի զարգացման մասին խոսելիս, ես շատ կարևոր եմ համարում նաև գիտության ոլորտում մեր արդեն իսկ իրականացված, ես ուզում եմ կրկին շեշտել, որ ճիշտ է ծրագիրը մինչև 2025 թվականն է մտնելու ամբողջական ուժի մեջ, բայց այդ ծրագրի իրականացման համար անհրաժեշտ բոլոր որոշումները արդեն իսկ կայացված են։ Հաջորդ թեման, որի մասին ուզում եմ խոսել, արդեն բարձրագույն կրթության ոլորտն է։ Եվ այս ոլորտում մենք ունենք մեծագույն խնդիրներ։ Տեսեք, ես մի անգամ խոսեցի հնարավոր օրինակ շենքերի օտարման եւ բուհերի ոլորտում ներդրում անելու մասին, մեծ աղմուկ բարձրացավ եւ այդ աղմուկը մեզ պիտի օգնի արձանագրել այսօր Հայաստանի Հանրապետությունում չկա նույնիսկ մեկ բուհ, որի ֆիզիկական ենթակառուցվածքները կհամապատասխանեն միջազգային չափանիշներին։ Այսինքն, եթե օրինակ մենք փորձենք միջազգային ստանդարտներով Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեցող բուհերի լիցենզավորում անցնենք միջազգային ստանդարտներով, Հայաստանում գործող ոչ մի բուհ լինելու լիցենզիա չի ստանա։ Միայն ես հենց դեռ միայն շենքային պայմանների մասին եմ ասում, որովհետև կան ստանդարտներ, պարտադիր ստանդարտներ, որոնք ապահովված չեն։ Ես սկսեմ ամենապարզ օրինակից։ Հայաստանի Հանրապետությունում ոչ մի բուհ պատշաճ մարզական ենթակառուցվածք չունի։ Մինչդեռ սպորտը եւ ուսանողական սպորտը նաեւ գիտենք, որ ոչ միայն պրոֆեսիոնալ սպորտի հիմնական շարժիչ ուժերից մեկն է, այլև շատ կարևոր է ընդհանրապես առողջ ապրելակերպի եւ համապատասխան մշակույթ եւ կուլտուրա ներդնելու համար։ Կրթության մարդկային կապիտալի զարգացման մեր հաջորդ եւ թերևս ամենամեծ եւ թերևս ամենառոմանտիկ եւ թերևս ամենաերկարաժամկետ իրականանալի նախագիծը ակադեմիական քաղաքի նախագիծն է։ Գաղափարը հետեւյալն է, որ փորձ անել մի տարածքում հավաքել բոլոր բուհերը, որի առանցքային նպատակը բուհական կրթական պատշաճ միջավայր ստեղծելն է եւ ձևավորելն է, եւ մենք այս ուղղությամբ նույնպես գնալու ենք, բայց մենք տեսեք, թե ինչ խնդրի ենք բախվում։ Օրինակ, որպեսզի նաեւ ես ասում եմ, որպեսզի նաեւ պատկերացում կազմեք այն բարդությունների մասին, որոնց հետ մենք ամեն օր բախվում են ցանկացած նախագիծ իրականացնելիս։ Մասնագետները մեզ ասում են, որ այդ նախագծի իրականացման համար 300-ից 500 հեկտար հողակտոր է հարկավոր։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում սենսացիոն բան եմ ասելու ձեզ, 300 կամ նույնիսկ 250 հեկտարանոց ոչ մի պետական հողակտոր չկա։ Ոչ մի, պատկերացնում եք։ Ինքը ես կադաստրի կոմիտեին խնդրել եմ, ասել եմ, հələ խնդրում եմ տվեք քարտեզները, կոորդինատները, թե որտեղ կա 200-ից 500 հեկտար պետական հողակտոր։
եւ պարզվում է, որ Հայաստանի Հանրապետությունում այսօր ոչ մի հատ 200-500 հեկտար պետական հողակտոր չկա։ Եվ սա լրջագույն խնդիր է, որի հետ մենք բախվում ենք։ Ես գործնականում ես չեմ ուզում շատ երկար խոսեմ, բայց ես խոսեցի հիմնական անելիքի մասին, որը մենք պատկերացնում ենք եւ որը շատ կարևոր է, որ այս անելիքի մի հսկայական մասը արել ենք, որովհետեւ իմ համոզմունքը եւ մեր համոզմունքն այն է, որ մարդկային կապիտալի զարգացումն է ամենակարևոր գործոնը, որը պետք է դրվի Հայաստանի կայուն եւ երկարատև զարգացման հիմքում։ Հնդածը ես առողջապահության ոլորտին անդրադարձա, բայց ես ուզում եմ ասել հետեւյալը, որ վերջին 3 տարում Հայաստանի Հանրապետությունում առողջապահության ֆինանսավորումը ավելացել է շուրջ 80%-ով, 80%-ով։ Պատկերացնում եք 3 տարվա մեջ առողջապահության ֆինանսավորումը համարյա կրկնապատկվել, իսկ ուր է գնացել այդ փողը, ինչի վրա է ծախսվել։ Առաջինը, մինչև 18 տարեկան երեխաների բոլոր հիվանդանոցային սպասարկման ծառայությունները դարձել են, ներառվել են պետպատվերի մեջ։ Երկրորդը, սրտի ստենտավորման ծրագիրը իրականացում Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի, ով սրտի անհետաձգելի վիրահատության, այսինքն ստենտավորման անհրաժեշտություն ունի, կառավարությունը պետական բյուջեն հոգում է այդ ծախսերը։ Հաջորդը ներդրվել է ինսուլտի անհետաձգելի միջամտության պետական ծրագիրը, որը աննախադեպ է եւ բարձր տեխնոլոգիական վիրահատություն է, երբ որ գլխուղեղի անոթների խցանումը ըստ էության բուժվում է եւ մարդը լիարժեք վերադառնում է կյանքի։ Շատ կարեւոր արձանագրում է, որ մենք ժամկետային զինծառայողների ծնողների բուժ սպասարկումը ամբողջությամբ ներառել ենք պետական պատվերի մեջ։ Եվ սա ես համարում եմ ոչ միայն առողջապահական ոլորտի ծրագիր, որը մենք իրականացրել ենք, այլև մարտունակությունը բանակի բարձրացնելու ծրագիր, որը մենք իրականացրել ենք։ Այս առումով ես չափազանց կարևոր եմ համարում մի կներեք ոչ թե տհաճ, այլ վերջին շրջանում կրքեր բորբոքած թեմայի անդրադառնալու համար։ Տեսեք, Աբովյանի դատաբժշկական կենտրոնի այդ տեսարանները բոլորից բորբոքեցին։ Բայց ես ուզում եմ բոլորդ իմանաք, նախ արձանագրեմ հետևյալը, էլի կներեք, որ այս թեմաներին անդրադառնում եմ, բայց չեմ կարող չանդրադառնալ, որովհետև ընդհանրապես չեմ ուզում, որ որևէ թեմայի շուրջ որևէ փակ անկյուն մնա, որովհետև դա ինձ համար անձնապես չափազանց կարևոր է։ Տեսեք, մենք 2018 թվականի դրությամբ Հայաստանի Հանրապետության դատաբժշկական կենտրոններում եղել է կիսախարխուլ 25 սառնարանային տեղ եւ դիահերձարան։ Սա այն տեղերն է, ընդ որում ուզում եմ բոլորդ իմանաք, պատերազմի մարտական միջադեպերի հետ կապված բոլոր առանց բացառության բոլոր զոհերը պետք է բերվեն այդտեղ, առանց բացառության բոլոր։ 2018 թվականի ընթացքում եղել է ընդամենը 25 մարմիններ պահելու տեղ, որոնք մի մասը չի աշխատել։ 2018 թվականից հետո կենտրոնական դատաբժշկական կենտրոնը կապիտալ վերանորոգվել է, կապիտալ։ Այսօր ես չեմ ուզում այդ թեմաներին անդրադառնալ իրականում, բայց ես ստիպված եմ անդրադառնալ։ 2018 թվականի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում ԴՆԹ սեկվենատոր չի եղել։ ԴՆԹ սեկվենատոր չի եղել։ 18 թվականին կառավարությունը ձեռք է բերել ԴՆԹ սեկվենատոր, որով 20 թվականին իրականացում են նույնականացումները։ Ես էլի չի ուզում սա ասել, ամեն ինչ անում է, որ չասե, բայց ոմանց կոկորդիլոսի արդյունքները տեսնելուց հետո անպայման կասեմ։ Մեկը հարց տվել, այս 2016 թվականի ապրիլյան զոհերը, ինչ պայմաններում են պահվել։ Իսկ չճանաչելի մարմինների նույնականացումը ո՞նց է արվել։ Ո՞նց եւ որտեղ։
Հայաստանում չի եղել դրա որևէ տեխնիկական հնարավորություն։ Չի եղել։ Կարող է ասել, որ այսօրվա այդ ժամանակվա կառավարության ներկայացուցիչները այսօր բան են, ուշագնացության տեսարաններ են ցույց տալիս։ Որտեղ եք դուք պահել եւ ոնց եք նույնականացրել։ Չի բերաններս եք բացում։ Այդ ինչերի մասին եք դուք ընդհանրապես խոսում։ Եվ էլի չեմ ուզում չարաշահել ձեր համբերությունը 2018 թվականին երբ որ ես ստանձնել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը ինձ համար ակնհայտ է եղել որ մենք շատ լուրջ խնդիրների առաջ ենք կանգնած եւ իմ շփումը մեր զինված ուժերի գլխավոր շտաբի հետ եղել է հետևյալը Պաշտպանության նախարարի հետ որ մենք ամեն րոպե պետքա պատրաստ լինենք պատերազմի ամեն րոպե ասել եմ ասեք ինչա դրա համար պետք 2019 թվականի դրությամբ մենք աննախադեպ աշխատավարձերի բարձրացում ենք իրականացրել զինված ուժերում եւ ընդհանուր 32%-ով մենք 32.6%-ով բարձրացրել ենք Վաշտի հրամանատարների մակարդակում աշխատավարձը դա նշանակում է որ աշխատավարձերը բարձրացել են ընդհանուր մինչև 90,000-100,000 դրամով Եվ մենք դա արել ենք այն պարզ տրամաբանությամբ որ մենք պետք է մեր զինված ուժերը պատրաստենք Հայաստանի անվտանգության ապահովմանը եւ պաշտպանությանը Եվ կառավարությունը ըստ էության որևէ բան սրա համար չի խնայել դուք դա պետք է իմանաք եւ հիմա սրա մասին խոսում են նաեւ միջազգային կառույցները ես այս վերջին օրերին անընդհատ մեջբերել եմ բոլոր ելույթներում բայց չեմ հոգնելու մեջբերել 2011 թվականից 2020 թվականը 10 տարվա Հայաստանի սպառազինությունների ձեռքբերումների 62.3%-ը տեղի ունեցել 2019 թվականին 2011 թվականից մինչև 2020 թվականին Հայաստանի Հանրապետության սպառազինությունների ձեռքբերման 62%-ը տեղի ունեցել միայն 2019 թվականին Իսկ եթե հաշվի առնենք 2011-ից 20 թվականի սպառազինությունների ձեռքբերումը ամբողջ Հայաստանի Հանրապետությունը ինչ սպառազինությունն է ձեռքբերել Մենք կարձանագրենք, որ սպառազինությունների ձեռքբերման 75-80%-ը 2011-ից 2020 թվականի ընթացքում տեղի է ունեցել ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո։ Այսինքն 2 տարվա ընթացքում մենք ձեռք ենք բերել վերջին 10 տարվա ընթացքում ձեռք բերված զենք զինամթերքի սպառազինության 75-80%-ը։ Եվ սա հատուկ եմ ընդգծում, եւ սա փաստեր են, որոնք պետք է իմացվեն։ Մենք պատրաստել ենք նախընտրական ծրագիր, եւ այդ նախընտրական ծրագիրը շուտով կհրապարակվի կամ եթե չի հրապարակվել արդեն կայքում, առաջիկա օրերին կհրապարակվի կայքում, մեր նախընտրական կայքում, մեր նախընտրական ծրագիրը բաղկացած է երկու մասից։ Կարևոր է, արձանագրված է ինչ ենք մենք արել մինչև այս պահը Եվ ինչ ենք պատրաստվում անել սրանից հետո։ Ամենակարևոր խնդիրը եւ մարտահրավերը մեր անվտանգության ապահովումն է, արտաքին անվտանգության ապահովումը, եւ մենք պետք է արձանագրենք, որ այստեղ մեր արտաքին անվտանգության ապահովումը իսկապես ամենամեծ մարտահրավերն է, որ մենք պետք է կարողանանք հասցեագրել Եվ այդ խնդրի լուծման մենք մի քանի գործիք պետք է կիրառենք։ Առաջինը մեր դիվանագիտությունը եւ արտաքին քաղաքականությունը, երկրորդը մեր զինված ուժերի բարեփոխումները, բանակի բարեփոխումները Հայաստանում ստեղծելով իրոք պրոֆեսիոնալ բանակ։ Ես խնդրում եմ, որ մենք պրոֆեսիոնալ բանակը չշփոթենք պայմանագրային բանակի հետ, որովհետեւ պրոֆեսիոնալ բանակը պայմանագրային բանակից տարբերվում է նրանով, որ պայմանագրայինը Ամսվա մեզ 15 օր, 14 օր, օրինակ տաքսի ավարում կամ գյուղատնտեսությամբ զբաղվում է, մնացած 15 օրը գնում է մարտական հերթապահության,
Իսկ պրոֆեսիոնալ բանակը տարբերվում է նրանով, որ այնտեղի զինվորը ամսվա մեջ 30 օր, շաբաթվա մեջ 7 օր, օրվա մեջ 24 ժամ զինվոր է։ Եվ ինքը ունի միայն մի խնդիր՝ իր մարտական պատրաստության աստիճանը բարձրացնելը։ Եվ մենք գնալու ենք այս ճանապարհով։ Սա մի ծրագիր է, որը շատ բարդ է, բայց մյուս կողմի ծրագիր է, որը շատ մանրամասն պետք չի հրապարակային քննարկել, ընդհանուր գծերով եւ ընդհանուր առմամբ պետք քննարկել։ Եվ իհարկե, ես ուզում եմ ընդգծել, որ մեր անվտանգության ապահովման կարևոր բաղադրիչ է, ինչքան էլ որ դա այլ կերպ է հնչում, 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը։ Եվ մենք պետք է ամեն ինչ անենք, որ եռակողմ հայտարարությանը ստորագրած բոլոր կողմերը իրենց ստանձնած պարտավորությունները լիարժեք կատարեն եւ իրականացնեն, եւ Հայաստանի Հանրապետությունը մինչեւ այս պահը իրականացրել է իր ստանձնած պարտավորությունները եւ կառուցողական աշխատում է այդ ուղղությամբ։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ բացի այն, ինչ տեղի է ունեցել եւ մեծ դառնություն է պատճառել, կա նաեւ մտահոգությունների տեղի տվող մի կետ։ Խոսքը տարածաշրջանի կոմունիկացիաների բացման մասին է։ Ես ուզում եմ մենք ի վերջո արձանագրենք հետեւյալը, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը միջանցքային տրամաբանության որևէ հարց չի քննարկել, չի քննարկում եւ չի քննարկելու։ Եթե դուք ուզում եք իմանալ, թե ինչ է նշանակում նոյեմբերի 9-ի հայտարարության տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը վերաբերող դրույթը, կարդացեք հունվարի 11-ի Մոսկվայի եռակողմ հայտարարությունը, որտեղ այդ հայտարարության մեջ ճշգրիտ գրանցված է, թե ինչ է նշանակում այդ կետը, ըստ էության հղում է արված այդ կետին եւ արված են մեկնաբանություններ։ Եվ ես ուզում եմ այս թեմայով էլ բազմիցս եմ խոսել եւ ուզում եմ իմ խոսքը ավարտել 1999 թվականի օգոստոսին հայտնի իրադարձությունների ֆոնին եւ հայտնի իրադարձությունների բերումով Մեղրի այցելած Վազգեն Սարգսյանի խոսքից մի մեջբերման։ Եվ ուզում եմ բոլորդ վստահ լինեք, որ մենք առաջնորդվել ենք, առաջնորդվում ենք եւ առաջնորդվելու ենք այս տրամաբանությամբ։ Աշխարհագրական տարածք չէ Մեղրին, հայրենիքի մի բուր չէ։ Եվ երբ դու Մեղրին տալիս ես օտարին, քո տան դուռը փակում ես քեզ վրա։ Ասել Աստծուն եմ, Մեղրին ավելի կարևոր է, քան ցանկացած այլ բան։ Մեղրին իր քար ու քյառով այլ երկիրը դարձնում է աշխարհի հզորներին իր դուռը բերող։ Եվ այսօր տալ Մեղրին, թեկուզ դիմացը ծովի ճանապարհ ստանալ սուտ է։ Մեծ համաշխարհային սուտ։ Նախ չեն տա, 1000 ձև կա չտալու։ Ղարաբաղը ապացույց, որ հողը գրիչով չեն վերցնում։ Ես զգուշացնում եմ, Մեղրին մի օր պայթելու է հենց Երևանի կենտրոնում։ Ես ուզում եմ միշտ իմանաք, որ Վազգեն Սարգսյանի այս խոսքերը միշտ եղել են կան եւ շարունակում են մնալ ուղենիշ ինձ համար, մեր կառավարության համար, մեր քաղաքական թիմի համար եւ համոզված եմ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների եւ հայ ժողովրդի համար։ Եվ ուրեմն ապագա կա ապագա։ Շնորհակալ եմ։